Հայաստանի, Ադրբեջանի ու Ռուսաստանի ղեկավարների նոյեմբերի 9-ի հայտարարությունը չի ներառում կարևոր մի քանի կետեր, ինչպես օրինակ Լեռնային Ղարաբաղի ապագա հնարավոր կարգավիճակի հարցը եւ տարածաշրջանի սիրիացի վարսկանների դուրսբերումը։ Այսօր Երևանում լրագրողների հետ հանդիպանը հայտարարեց ֆրանսիացի բարձրաստիճան դիվանագետը, վարչապետ Նիկոլ Փաշինյանի ու արտգործնախարար Արա Այվազյանի հետ հանդիպումներից հետո։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարության պետքարտուղար Ժան-Բատիստ Լեմուանը ընդգծեց, Փարիզը կոնկրետ գործողություններ է սպասում Թուրքիայից, որպեսզի դուրս բերվեն վարսկանները, բացի այդ նախազգուշացրեց, Ֆրանսիան պատրաստվում է իր եվրոպական գործընկերների հետ քննարկել Թուրքիայի նկատմամբ պատժամիջոցներ կիրառելու հարցը։ La France, depuis le début, n'est pas restée inactive. Ֆրանսիան ի սկզբանե ակտիվ է եղել եւ ԵԱԿ-ը Մինսկի խմբի 3 համանախագահները Ֆրանսիան, ԱՄՆ-ն ու Ռուսաստանը միասին գործել են, որպեսզի հրադադար հաստատվի 3 անգամ զինադադար է հայտարարվել, բոլորը խախտվել են, հետո հաստատվել է նոյեմբերի 9-ի հրադադարը Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջև նոյեմբերի 9-ին ստորագրված Եռակողմ հայտարարությունը ներառում է 9 կետ, սակայն դուրս են մնացել մի շարք կետեր, օրինակ սիրիացի վարսկանների դուրսբերման հարցը, Լեռնային Ղարաբաղի հետագա հնարավոր կարգավիճակի հարցը, ինչպես նաև կան խնդիրներ կապված կայունության եւ անվտանգության ապահովման հետ։ Ուստի հարկավոր է, որ բանակցությունները շարունակվեն ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության շրջանակում։ Այս ցանկությունը նաև հայտնել են հայկական ու ադրբեջանական իշխանությունները։ Իդեպ Ֆրանսիայի նախագահ Մակրոնը առաջինն էր, որ իրերը անվանեց իրենց անուններով եւ նշեց, որ Թուրքիան Գազիանթեփից սիրիացի վարսկանները տեղափոխել Լեռնային Ղարաբաղ։ Ֆրանսիան կոնկրետ գործողություններ է սպասում Թուրքիայից, որպեսզի Թուրքիան դուրս բերի վարսկաններին տարածաշրջանից։ Փարիզը պատրաստվում է իր եվրոպական գործընկերների հետ քննարկել Թուրքիայի նկատմամբ պատժամիջոցներ կիրառելու հարցը։ Բնականաբար շարունակելու ենք հետևողական լինել այդ քաղաքական խնդիրների լուծման ուղղությամբ, որպեսզի կարողանանք հանգել արդյունքի։ Bien, nous continuerons naturellement à y veiller pour y apporter notre plus-value. Հարցին արդյոք Փարիզում տպավորություն չունեն, որ Ռուսաստանը պայմանավորվեց Թուրքիայի հետ, օրինակ մոնիթորինգային կենտրոնում լինելու են ռուսներ ու թուրքեր, եւ արդյոք Պուտին-Էրդողան պայմանավորվածությունը չի հիշեցնում Մեգդար Վաղեմության Լենին-Աթաթուրք հայտնի գործարքը Լեմուանը արձագանքեց. C'est pour ça que nous disons qu'il y a au-delà de Այդ պատճառով նշեցի, որ նոյեմբերի 9-ի հայտարարությունում կան բացակայքեր, ուստի անհրաժեշտ է, որպեսզի ներգրաված լինեն ԵԱԿ-ի Մինսկի խմբի բոլոր կողմերը եւ կարողանանք հանգել հակամարտության տևական լուծման, կայունության եւ անվտանգության առումով։ Ժան-Բատիստ Լեմուանը 3 է ժամանել Երևան, գլխավորելով Ֆրանսիայից Արցախայությանն ուղարկած 25 տոննա մարդասիրական օժանդակության չվերթն ուղեկցող պատվիրակությունը։ Հրադադարի հաստատումից հետո սա Փարիզի ուղարկած մարդասիրական աջակցության երկրորդ ինքնաթիռն է, այսօր հայտարարվեց, որ լինելու են նորերը։ Ֆրանսիացի դիվանագետին այսօր ընդունել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության լրատվական ծառայության փոխանցմամբ, բարձր գնահատելով Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ շփումները եւ երախտագիտություն հայտնելով Արցախահայությանը հումանիտար աջակցություն տրամադրելու համար։ Երեկ կայացած Հայաստանի արտգործնախարար Այվազյանի ու Լեմուանի հանդիպմանը ըստ ԱԳՆ հաղորդագրության երկուստեք նշվել է Թուրքիայի կողմից տարածաշրջան տեղափոխված օտար երկրյա զինյալը հաբեկիչներին դուրս բերելու կարևորությունը միջազգային եւ տարածաշրջանային անվտանգության տեսանկյունից։ Այսօր լրագրողների հետ հանդիպմանը Ժան-Բատիստ Լեմուանը առանձնահատուկ եւ բարեկամական որակեց Հայաստանի ու Ֆրանսիայի հարաբերությունները։ Le président a eu l'occasion d'échanger à de très nombreuses reprises avec le premier ministre Pachinian. Վերջին շաբաթներին նախագահ Մակրոնը բազմաթիվ շփումներ է ունեցել վարչապետ Փաշինյանի հետ եւ առի թե ունեցել իր հանձնառությունը արտահայտելու, որը վերաբերում է նաեւ մշակութային եւ հոգեվոր ժառանգության պահպանմանը, որոնց մի մասը, ինչպես գիտենք, գտնվում է ադրբեջանական տարածքում։ Այդ գանձերի պաշտպանության համար համագործակցում ենք UNICEF-ի, ինչպես նաեւ այլ կազմակերպությունների հետ, որոնք ստանձնել են դրանց պաշտպանության առաքելությունը։ Association Alif qui veille à la restauration du patrimoine.